Ողջույն։ Օգոստոսի 15:16:06։ Դավիթը ասաց համարյա գործերին հաջողություն, մնաց մի փոքր գործ Սայատնովա փողոցի վրա, ուր հիմա կգնանք իրար հետ։ Ֆուտբոլիստները նիղթ, ինչ որ արդեն դուրս չի գալիս ֆուտբոլիստների բացակայությունը, Աճարյան փողոցը, ու գնանք Սայատնովա։ Արարատը տենում եք, հազիվ նենց, եթե չինանաս, որ ընդեղ Արարատ պտի լինի, չես նկատի, բայց հովա, բողոքելու տեղ չկա, կարծում եմ մի 30 աստիճան։ Գնացինք, Խանջյան փողոց, ԿԳԲ-ն հենց նոր անցա, այն շախմատի տունն է այնտեղ, այստեղից կթեքվենք Սայատնովա։ Ու միտեղ կտնենք կանգնենք, ինձ զիգզագի մոտ է պետք։ Այստեղ է պետք։ Այս պիրամիդան որտա։ Այստեղ գտնվեց իհարկե հեռու բավականին, բայց կարևորը գտնվեց։ Այս շենքը, եթե հիշեք, սովետի վաղ էլիտար շենք էր։ Այստեղ կառուցեցին, առաքում լավ տեղ, ու մի վաղտով կեր են, ռայկոմի քարտուղարներ, ՑԿ-ի հրահանգիչներ և այլն, մորացած պաշտոններ, նրանց ընտանիքները տեղստացում։ Անցնենք դիմացի մայթ, համ մեզ ընդեղ ապետ, համ ընդեղ հովա։ Ստեղ սենց, մեկիչ միամիտ սովետական, ինչեր են ստեղ, տուրիստական գործակալություններ են, հա, ոնց որ մեծ մասամբ չկան ասպեցա։ Այո, տուրիստական, ընդեղ Նալբանդյան փողոցնա։ Ու սենց գնանք, այս գալոնա, բակա, այս ժամանակ չունեմ, կմտնեմ հետ գալուց երևի, այս են մեծ շենքնա, մանկապարտեզից տեղևեր կարուցել են։ Ու սենց գնանք, չէ, այդքան հեռու չեմ կանգնել, հա, պաստորը, միայն զիգզագը, երևում է, պիրամիդան։ Դե լավ է, այս տանն էլ ապրել է ճարտարապետ Արծվիկ Գրիգորյանը, գեղեցկության սրա, իհարկե, ձեզանից ոչինչ։ Սայատնովա փողոցը, պիրամիդան, գործերը փրցանք, ասորին գնանք մեկ հնային մոտ։ Իմիջալոց, ես Արծվիկ կարտացի, բայց ինքը Արծվինա, կարծում ճարտարապետների միության նախագահել ա եղել, հիմա որ հետ գնանք նատեն նայանց ուսանակը, սետըքի, ես են շենք նայուշում եք, անսպասելի, չորոր թեր հարգում պատվալներ ունեն մարդիկ, են էլ միատ վերևը հարիտից օգտվել են, ստեղ սենց համեստ պուլպուլակ, ավակ Պետրոսյանի անվան փողոց, այսա մի փոքր հուշարձան էլ կա իրան, էլ կնայենք,
բայց այնտեղ ի՞նչ է, Տիգրան մեծն է, հələ մոտենանք։ Հա, ոչ մի բացատրություն չկա։ Ուղղակի գրած է, մեծն Տիգրան։ Սենց պատյուս դա, տխուր պատուհաններով, ինչ-որ սենց ավելիցով կարին փորձել անել, դուրսից անչի ստացվել, ջուրը փոքրում է, չէ, հարս արեցին, լավ, ոչինչ, որենք հենց դրամ արա, որ խախտեն էլ, չէ, մեկ-մեկ, ստեղ խոտո էր լավ, հիշում էք, ինձ այս Ռուդոլֆի Խառատյան նկարներն էին հագցրած, հիշում եմ, վիտրինային, այս հուշարձանը, Նավակ Պետրոսյանին, ասելի միքը։ Ես չեմ խարթա, այն խոսքը արշակը բացատրեց, ես էլ փողոցը, իսկ մենք կգնանք Սայատնովայրով, իսկ են օրենքը խախտած պապիկը Թորնիկի հետ, ստեղ ինչ-որ նոր բան են ձեռնարկում անցորդը, լիկվիդացիոն գներ Սայատնովա 18 Սայատնովայի մայթի հիշում եք սենց օրգինալ ձևի մուտքերով սախ կիսել են մայթը աստիճաններ, պադվալներ և այլն, բայց ես մի պադվալը հետաքրքիր է, նայեք ինչ լավ նկարներ են, ուղղոնց է կոչվում Ֆայն նա ասա հայերեն գրած է, ճարտարապետաշինարարական աշխատանքների կոմպլեքս նախագծում, այսենց լուրջ տեղ է, ուսենց լավ նկարում են ճարտարապետները, բակն է եյա, որոշ եմ մտնեմ կասնեմ, հինգնա, հինգ անցկես, Սիկին անայիտեց ժամադրված են, ստեղսենց պլականով բարձանում անդեղ դուրը դալանի մեջ, ու հետաքիրա, միատե պլականը ստեղ են նկարել, անայիտեց ժամադրվել են ենց ավոսը, սաղորը իրարետ ենք պրինցիպի, բայց այդ ժամադրումը, որ հանդիպում ենք նենց ուրախանում, չեղաց տեղը, ես այդ շենքը տելում եք իչ ծավալում շենքը, աստորեն մինչև նալբանցյան համարը հասնում է, որտև ենք ողմից էլ մետ կատեպ է այդ շենքը, ժոր, բայց ես որ գնամ ես շենքի բաները սկսեմ մանգալ, ժամադերմանը կուշանամ, սենց էլ գնամ մետ իչ շուտ կհասնեմ, մետ ամենավատ վիճակնա, չէ, ես շենքն էլ ենք ողմից տեսակ, միատել ես ողմից նայեք, ես էլ Հայատի տղիքը, ես գնամ հետ Սայատնովա, մենք են ասենց ընդեղա, եկեք սենց անենք, համ խաղթում չեմ անի, գնանք կանգարից ներևություն, անցումից կանցնեմ Նալբանդյանի խաչմերուկը, համել ժամանակը կանցնի, ես մասը իսկապես սախ ճամփորդության հետակավված, տուրիզմ, տոմսեր, ինվո թրևել, նա, սենց է նա որոշել հայերը, ես մեկ է ինչը, չէ, ես բուտիկա, ճամփորդության հետ կապ չունի ես մտքում։
Հատատում է, չէ, մայթը անտաղան ձևի, ես էլ էր թվևը, ու մի հատ էլ դալան, մի հատ էլ դալանից է կնայինք, այր էր ինչ շենքի վրա, ընդեղ ինչ էր մի տեղ ատելի է կա, իսև եմ շենքը ընդեղ կրնի, չէ, հա, ընդեղ էղ չի կորը։ Այս ծավը Հայաստանը չի, Պորտոֆինո, Արենի տուրս, Արենի տուրը լավ կլներ, գինիների տուրեր կազմակերպեր չէ, սեզոն, այս են հիրանոցն է, այդ կան շուխուր որ հանեց, որեկան ինչ որ արձերով, 3 ժամը 5000 դրամ, բաց է, այդենց, որ չէ, են մեկնել իհարկե vivaro.com, ու համարը, Նալբանջանը էր խաշմուրիքին, աղպամանները համարը անտիրվիճակում են, կրիշկեքը չհաշված, էլ այդքան չմանրանանք երևի, ու ես էլ արդեն կարանք փողոց անցնենք, ստեղ սենց բաներ արեցին, ավլիցովկա և արին, ես էլ ի թրևլ, իսկպես մեկը լակոստա, սա ինչ-որ ինձ թվում է պագվելի վրա է, եթե չի պագվել, ես էլ ջուրխում եմ, այնտեղ մոռացա Հավակ Պետրոսյանի մոտ. Ես շենքի տակ հացի խանութ էր, իննա համարը գնաց, հետո գաստրանում էր, հետո դարավ էլեկտրոնիկայի խանութ, հիմա արջին բանք, ես շենքը լավնա, վերանորոգել են, ներկել են, լավ սիրունացրել են, հիշում եք, կանյակի գործարանի շենքներ, Մարկար Սետրակյանն էլ ապրել է, այդտեղ Նալբանջանը, անցանք Սայատնովան, ես դեպի Խանջան եմ ցույց տալու, ես կողմը մի քիչ ավելի արևոտ է, բայց հենց սարսափելի արև չի, հանգիստ կարելի է գնալ արևի տակ, ինչ-որ գործ են դրը ուշմանել են, բայց գույները բանկի գույներն է, սեղ մոտարապես նույն պատմություն է, մայթը սենց մի քիչ կծել են, բանուկներ են դրել, այս ենց խանութը օրինակ, հա, հարսանայական շորեր են, կամ սենց, ես արդեն, ինչ է, Happy Baby, Լոնդոն, կալյասկա բանա, երեխեքի համար ինչ-որ, եխոսքով, բայց ես խանութը ինչքան նկատել եմ, դատարկ եմ միշտ ելնում, առանձնապես դվիժենի չկա, ստեղ սենդվիչ եմ պատրաստում, հենա գրած է Time to Eat, այդ կինոն այրի մոտ էլ կարկենց գրած, երևի ցանցը, Time to Eat-ի, ու եկա հասա մեքենայիս, նստենք, ու գնանք ժամադրման վայր, են դեղել լավ մեծ խանութ էր, հիմա նայեք վարձով ատրվում, էլի էլեկտրոնիկայի ինչ-որ խանութ էր, չպիշում, Ֆիլիպսը ինչ-որ, դիխոսքով գնացինք։